Պարոն Հովսեփյան, երկրում, հա, ներսից եւ դրսից բավական լարված է իրավիճակը։ Ինչպես եք տեսնում ելքը, հատկապես որ հիմա վերջին շրջանում դատավարությունների, այսպես ասած, մարաթոն է, հա, գեներալներ են դատվում, այսօր արդեն զոհվածի մայրը ձերբակալվել, ինչ կասեք այս մասին։ Արիելիս, այդ գեներալները մեր բանակին գլխատեցին, եւ որ Նիկոլ Փաշինյանը եկավ իշխանության, եւ Խաչատուրովի մյուսներն էս վարկաբեկեն։ Իմ բարեկամին, այդ պատերազմի ժամանակ, ֆինանսելին, ես այն ժամանակ գյուղապետ էի, ուղարկեցի Կրվիդաշտ, մեկ էլ 5 օր հետո այդ բարեկամը զանգեց դրոշ պատալին, ասես հասա գյուղ քերը քեզ գյուլելեմ, ասես ինչի։ Ու եկա, ֆինանսից ու ասես մեզ բայրաքարը խփես ավտոբուսի, չենք փախան, 10 օր դաշտում ոչ մի տիրություն անող չկա, կրսեր հրամանատարը չկա, ուզում ասեմ, բանակը հուսալեկվեց, բանակը բարոլեկված վիճակում էր էլի, այդ էր մեր վիճակը, եւ բանակին մենք հասցեցինք այդ օրը։ Եվ այսօր այն, որ բիզնես առաջ հայելյա կոմբում ելույթ էր ունենում Սոնա Աղեկյանը, նա ասես, որ 3 տոննա բերել են 800 միլիոն դոլար, ես նա դուղում արեցի, ասես Սոնա ջան, նրանք ավելի խորը նպատակն են, քան 800 միլիոն դոլար, կամ 800 միլիոն եվրո։ Երբ ասես Թուրքիան դրանց կտայ, նա ասաշկա ոչ թե փողն է, որնակ դրեցի բանին, Տոկիոյի դատավարության գրքից էլի, այնտեղ մի միտք ասում, ասում է, ճապոնացիներն առանց պատերազմում հաղթում էին պատերազմում, էլի, առանց պատերազմի։ Նրանք փող էին տալիս չինացիներին, ասում էին բանարա, ես պլան ցանի, դու ինչքան ուզում ես ծխի, քեզ էլ փող են տալիս։ Չինացիները ուռում էր, պալետան նստած ճիշտ դլեյաման չէր երկում, բայց ուռում էր, և այդպես Չինաստանը գաղութացում էին նրանք։ Ես սուրը նպատակ եմ, որ 3 տոննա ասում եմ թե բերեն, չէ, ոչ թե փող աշխատեն, որ 3 տոննա պատերազմ ես էլ Գերմանի, ինչ անեն շանկում, այդ 3 տոննա հայ երիտասարդներին պետք է բայուալլակեն։ Դե 1 տոննան էլ հասել էր ԱԱՀ-ն այսօր հայտարարել, որ բռնել։ Դե ուզում ասել, որ ես միջոցը ժողովրդին նաև բարոյալելու համար էլի։ Եթե մարդին ուզում ես բարոյալել, դարձրու պլան չար։ Ժողովրդին ուզում ես բարոյալել, նրան դարձրու կախվածություն ինչ որ դեղերից էլի։ Նա ինչ կամք պետք է ունենա։ Կամք ունի այն մարդը, որ բարոյապես մաքուր է։ Ուռել ես անբարոյ բան եմ համարում, ոնց ունեք հաշվի առել, էլի։ Սա ոնց ասած այն նարգիլե ծխելը կամ թե բան, սովորական մարդը չի կարող իրան թույլ տալ իր օրգանիզմը փչացնել ինչ որ նման ստորաճուկ։ Ստեղծված իրավիճակից ելքը որն եք տեսնում։ Ես նոր չեմ, ես Նիկոլին գիտեմ 92 թվականին։ Ես ասում եմ, երկը մենակ մեկն է, պայքար, ամեն ձևի պայքար, սա առանց այրան չի հեռանալու։ Այսօր մեկն ինձ ասես, որ նշերը սան ասել աստորագրում է, ստորագրի չի, ասում է, մենք 150 հասարական կազմակերպություն ունենք Հայաստան, բոլորին ոտքի կանեն, եթե դու Եվրոպա ոտք չես դնի, ներ ստորագրին ասում է, այսինքն սա կախված է, կամակատար է, այդ կամակատարին հարկավոր է քշել, լուսկի տվող է պետք, այսօր ժողովրդը հանրապետությունում կյանք այնքան է լարված, մեկ-մեկ որ ասում են ում, օգվա իշխանության չէ, ես միշտ ասում եմ, մինիմ պաշարշկին 1613 թվականին, որ դուսլան լեհերի դեմ, ովքեր են, գյուղացի մարդիկ, չէ, ժողովուրդ, հավատվեք, ձեր միջից կծնվի հերոսը, որ ձեզ կառաջնորդի դեպի չորակ, դեպի լուսավոր ապագա, մեր դուխը, ուրիշ բան չեմ ասում, այսօր տապալենք Նիկոլին, հավատացեք, տղաները ցույց են տալիս, չէ, որ չեղած պայմաններում կռվում են, եւ այսօր նաեւ մի միտքեր ասեմ, որ ասում են, Լևոնն է ինձ ինտելիգենտ ասեմ, Վազգենին, ես Վազգենին չեմ արգել, Վազգենը բռնի, բայց միշտ ասել եմ, որ Վազգենի սպորտսմեն ոտքերն ավելի խելոք են ռուսական կողմնորոշման արձում, քան Լևոն Տեր-Ուսանի պատմապան գլուխը, ինչ ասեմ ալերին, լիք օրինակներ կգրեմ, ես ասում եմ, Քոչյանին կգնդակարի իմ ես սիրով, մենակ մի բան ավել, որ նա չտվեց, այն թալանբան դա ինչ չէ տարկում, որ չտվեց Լևոն Տեր-Ուսանի իրավական քաղաքական գնդատականը, մենք որ մեղադրում ենք մեր ժողովրդին, ես մեր ժողովրդին չեմ մեղադրում, ով եկավ խապետ ես ժողովրդին, ինչ եք ուզում ես ժողովրդին, խապած ժողովուրդ է, խապած, Եթե առաջ եվրոպացիք էին խաղում, նա խաղում են տեղացիները, ղեկավարներն էլի։ Ժողովուրդը այսօր եթե համոզի, որ իրոք կա ազնի մի մարդ, որ դուս կգա, կտանի իրան չորապ, ժողովուրդը դուս կգա դրա հետ լիսել։ Հաջողություն մեր ժողովրդին։